Շնորհակալ եմ հարցի համար, ապահովագրական ուրեմն համակարգի ներդրումը նախատեսված է մեր հնգամյա կառավարության պլանով եւ 2023 թվականի հունվարին ընդունվեց հայեցակարգը, որը հիմնարար սկզբունքները ամրագրեց, թե ինչպիսին պետք է լինի համակարգը։ Դրանից հետո մշակվել է ամբողջ օրենսդրական փաթեթը, ներկայացվել է մեր շահագրգիռ այլ ուրեմն գործընկերներին, հիմա գտնվում է օրենսդրական փաթեթը կառավարությունում, այսօր էլ ես առավոտյան ֆինանսների նախարարի հետ, նախարարության աշխատակիցների հետ քննարկումներից եմ գալիս այստեղ։ Հույս ունենք, որ առաջիկա ընթացքում կառավարությունը կընդունի օրենսդրական փաթեթը եւ կգնա ազգային ժողով։ Հակիրճ ներկայացնեմ նաեւ, թե ինչ սկզբունքների հիմա վրա է ձևավորված փաթեթը։ Գիտեք, որ մենք ուրեմն մեկ անգամյան ներդրման սկզբունքից ուրեմն փոփոխություն իրականացրեցինք եւ սահմանեցինք, որ կունենանք փուլային ներդրում, որը կերաշխավորի, որ համակարգը եւս պատրաստ կլինի նման մեծ ռեֆորմի, այսինքն թե պահանջարկի մեծացման բավարարման մասով մեր ենթակառուցվածքները, բժշկական օգնության որակը, ծառայությունների ծավալը եւս այս տարիներին այս բոլոր բարեփոխումների արդյունքում ամբողջանան եւ 2027 թվականին արդեն ունենանք ամբողջական ներդրում։ Հաջորդ կարևոր սկզբունքային կետը ապահովագրական փաթեթի արժեքի մասով է, այն կլինի ֆիքսված գումար, բայց որպիսի մեղմենք նաև այս ծախսը մեր քաղաքացիների համար, ովքեր որ միջին աշխատավարձից ավելի ցածր են ստանում, պետությունը կգործարկի սուբսիդավորման ճկուն համակարգ եւ այդ շեմից ցածր ստացողների համար կգործի 30-40-50% այս սուբսիդավորման մեխանիզմը։ Հաջորդիվ, ուրեմն ստեղծվելու է պետական ապահովագրական հիմնադրամ, այսինքն մեր օրենսդրական փաթեթը այս մոդելն է առաջարկել, եւ սա Հայաստանի բնակչության թվի մեր առողջապահական ռիսկերի առումով կարծում ենք ամենաօպտիմալ տարբերակն է, որպիսի մեր բոլորի ապահովագրական ռիսկերը մեկտեղվեն եւ դրա արդյունքում ունենանք նաեւ ավելի չելի ապահովագրական փաթեթի արժեք։ Ներդրման փուլերը սկսվելու են 2024 թվականի հուլիսից եւ ամեն տարի արդեն կընդլայնվեն թե շահառուների խումբը եւ թե գործարկման այսպես բոլոր կտորները։ Եվ 2027 թվականին արդեն այն կդառնա համապարփակ պարտադիր բոլոր քաղաքացիների համար։ Հաջորդ հարցը Մարին Մանուկյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Տիկին նախարար պրոպատասխանային կաբինետից հարցում են, ինչու են իրենք մոռացված, իմունիզացիան պոլիկլինիկաների հետ կապ չունի, բայց 0-ից մինչև 99 տարեկանների բոլոր պատվաստումները իրենք են իրականացնում, պոլիկլինիկայի աշխատողների աշխատավարձը բարձրացավ, իրենց ոչ նշում են, որ բժիշկը ստանում է 90,000 դրամ, իսկ բուժքույրերը 70,000 դրամ, ասում են այս խղճուկ աշխատավարձով ինչքան շարունակեն աշխատել։ Հարցը վերաբերվում է նեղ մասնագետներին, պոլիկլինիկական օղակի։ Այո, գիտեք, երբ որ տեսեք հնարավորությունները ցավոք սրտի չեն ներում բոլորի աշխատավարձը միանգամից վերանայելու, մենք գնում ենք աստիճանական վերանայման փուլերով, բայց մեզ համար կարևոր է նաև դրա բովանդակային բաղադրիչը։ Եվ այսօր մենք արդեն ունենք մեր հստակ քաղաքականությունը ամբուլատոր օղակում նեղ մասնագետների մասնագիտական ներգրավվածության մասով։ Մենք հասկանում ենք, որ պիտի կներեք էլի այդ մասում։